Սիրելի գյումրեցիներ ջան, ողջունում եմ ձեզ։ Ես եմ, ես եկել եմ մեր բոլորի հայրաքաղաք։ Ո՞նց է ձեր տրամադրությունը։ Հաղթական, հաղթական ու էլի հաղթական, ոնց որ միշտ եղել է ձեր տրամադրությունը։ Սիրելի գյումրեցիներ ջան, ամբողջ հայ ազգը գիտի ու ավելի քան համոզված եմ, որ միջազգային ճանաչում ունի գյումրեցու թասիբը։ Ու դուք 1000 անգամ ցույց եք տվել ձեր թասիբը։ Դուք չեք ընդունում այն մարդկանց, ովքեր որ ում բերանից խոսք ա հելնում ու չեն անում, չեք ընդունում էլ այդ մարդկանց ու իրանց տեղը միշտ ցույց եք տվել։ Եվ եկել է օրը, որ ամսի 7-ին նորից ցույց տաք սուտասան մարդկանց իրենց տեղը։ Այս վերջերս անընդհատ բարձրաձայնում ենք մեզ բոլորիս հուզող ամենամեծ խնդիրներից մեկին, որ այս մարդիկ նրանց հետ ուզում են մեր հայրենիք 300,000 ադրբեջանցի բերեն։ Ոնց որ էս վերջերս էր, չէ՞ որ Շիրակի մարզում ֆրֆռում էին իրանց համար։ Մեր համար էդ ընդունելի է։ Չեն գալու միանգամից, էս դռները բաց են ու 300,000 ադրբեջանցի գան։ Այ այտենց մեկ-մեկ, 10-10, 50, հարյուրավոր կամաց-կամաց գալու են, մի բոլ երեխա ունենան ու լցվեն էս մեր հայրենիքում։ Թույլ չենք տալու։ Գյումրեցիներ ջան, դուք ուշադրություն դարձրեք, այս մարդու ընտրվելուն աջակցում են ուղիղ Ադրբեջանից, օրվա ռեժիմով ընդեղից տեղ հայերեն լեզվով խորհուրդ են տալիս, ասում են՝ մենք ուզում ենք, որ ընտրվի Փաշինյանը։ Գյումրեցիները ու ամբողջ թասիբով հայ ազգը դա թույլ չի տալու։ Ես ձեր ցավը տանեմ։ Ես գիտեմ, որ դուք ձեր որոշումը արդեն կայացրել եք, հիմա էլ մի հատ իրար հետ հաստատենք, ով ա լինելու հաջորդ մեր վարչապետը։ Սամվել վարչապետ։ Սամվել վարչապետ։ Սամվել։ Ես ձեր թասիբին մեռնեմ։ Եկեք բոլորս, բոլորս համախմբված Գյումրուց ամբողջ մեր Հայաստանի Հանրապետության հայրենակիցներին այստեղից ասենք, որ մեզ պետք է փոփոխություն, եւ այդ փոփոխության համարն է համար, համար, համար։ Ես ձեր ցավը տանեմ։ Եվ վերջում ուզում եմ ասեմ, շատ շուտով, բան չի մնացել, մի քանի օր, փոփոխությունները գալու են Գյումրի։ Գյումրիում անտուն մարդ չի լինելու, Գյումրիում աղքատ մարդ չի լինելու։ Հիմա հրավիրեմ իր խոսքը ասելու իմ ընկերոջը, իմ ու ձեր հարազատ թասիբով պայքարող, մեր գաղափարները բռունցքի մեջ պահող Ռուբեն Մխիթարյանին։